Բրյուսելում քննարկված հաջորդ հարցը Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից միմյանց 29,800 եւ 86,600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը ճանաչելու վերահաստատումն էր։ Սահմանների դելիմիտացիան պետք է տեղի ունենա 1991 թվականի Ալմատի հռչակագրի հիման վրա եւ առաջիկայում մենք պետք է կոնկրետացնենք սահմանագծման աշխատանքների քարտեզագրական հիմքը։ Տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը, ինչպես նշված է Եվրամիության խորհրդի նախագահի հայտարարության մեջ, պետք է տեղի ունենա կողմերի ինքնիշխանության, իրավազորության եւ հավասարության սկզբունքի հիման վրա։ Ինչ վերաբերվում է հումանիտար հարցերին, Ադրբեջանը շարունակում է դրժել միջազգային գործընկերներին այս թեմայով իր տված խոստումները, բայց մենք անհոգնել պիտի շարունակենք աշխատանքը գերիների վերադարձի եւ անհետ կորած համարվող անձանց ճակատագրի պարզաբանման ուղղությամբ։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, Բրյուսելի հանդիպումից, ինչպես տեսնում եք, շատ կոնկրետ արդյունքներ չեմ կարող ներկայացնել։ Այսուհանդերձ բանակցային գործընթացը պետք է շարունակվի հնարավորինս ինտենսիվ եւ պետք է փոխադարձ ընդունելի լուծումներ գտնելու ուղղությամբ ակտիվ ջանքեր գործադրել։ Այս պահին մեր խնդիրը Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամի վրա ավելի մեծ միջազգային ուշադրություն հրավիրելն է դիվանագիտական եղանակներով եւ Լեռնային Ղարաբաղում հաստատված իրավիճակը միջազգային մամուլում եւ սոցիալական ցանցերում հնարավորինս լայնորեն եւ օբյեկտիվ ներկայացնելու միջոցով։